Բարև ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք հերթական ծրագիրը։ Այսօր մենք հիմնականում կզրուցենք Հայաստանի մասին, քանի որ Հայաստանի մասին այսօր բավական շատ լուրեր կան։ Նախ սկսեն մի լուրից, որ Եվրոպան հաստատեց Հայաստանում դիտորդներ տեղակայելը, սահմանի երկայնքով, որ հետագայում նաև լինի սահմանազատման ամբողջ այդ պրոցեսը, որը շատ ծանր է տանում Ադրբեջանը, այնքան ծանր է տանում, որ նա սկսում է արդեն բարձրաձայնել իր կորցնելու հատկությունը ոչ միայն Հայաստանի տարածքի, այլև Արցախի։ Հիմա հերթով անցնենք։ Ուզում եմ ասել, որ այն հայրենակիցները մեր, հայրենակիցը չէ, այն ռուսամերները, որոնք մինչև այսօր գրում էին ու ինձ գրում էին, դե ուր է Եվրոպան, ինչի չի գալի, բա ինչի Արցախում կանգնած ռուսիզին, որը, ասեմ ձեզ, որ Եվրոպան հիմա գալիս է, օրենքը ընդունել է։ Գալիս է ոչ թե Արցախում կանգնած ռուս զինվորի պես հանձնի Արցախը, գալիս է ոչ թե Հայաստանի սահմանին կանգնած ռուս զինվորի պես զենքը պահի կամ կրակի հայերին, որ խողերը հանձնի Ադրբեջանին, գալիս է ճիշտ սահմանազատում անելու։ Այն որ ասում էիք Նիկոլը ստորագրել է փաստաթուղթ, որ Արցախը թողում է Ադրբեջանի մեջ, Նիկոլը այս թուղթը ստորագրել է շատ շուտ ու ոչ միայն Նիկոլը այս թուղթը ստորագրել են թե Լևոնը, թե Սերժը, թե Քոչենը, բայց այս պայի դրությամբ Նիկոլ Փաշինյանը չի կարող բարձրաձայնել ինքը ինչեր է ստորագրել։ Հիմա ինքը ամբողջ ուժը իրեն ուղղակի կենթանի մնալու դիմաց ամբողջ ուժը ամեն ինչը գցել է Եվրոպայի վրա։ Եվ դրա համար Եվրոպան գալիս է ու այստեղից պարս կլինի, այն որ ասում եք Եվրոպան գալիս է Արցախը վերջնական տաղ ու գնա, ես էլ արդեն հաջորդ սուտ խոսալն է լինում հանրապետականների պրոռուսականների կողմից կամ կապ չունի բոլորներ իմ համար պրոռուսական են, հանրապետական կլինի թե ինչ։ Հիմա տեսնենք Եվրոպան գալիս է Արցախը տա թե չտա, իսկ Ադրբեջանը ճիշտ հակառակն է ասում հենց Հայաստանի այս ռուսամերներին, հակառակ ասում է, որ Արցախը մինչև այդ ուներ մի ճանապարհ, որ մտնում էր Ադրբեջան, հիմա Արցախը ունի մեկ Արցախ է, երկու ճանապարհ։ Իհարկե նրանք Արցախ չեն ասում, Ղարաբաղ են ասում, ես ասում եմ մեր ձևով, ես թքածում եմ նրանց վրա։ Արցախը ունի երկու ճանապարհ։ Ինչ է նշանակում երկու ճանապարհ, այսինքն նա հանգիստ, եթե առաջ ուզած չուզած ստիպում էին, որ ընտրի Ադրբեջանի մեջ մտնելու ուղությունը, հիմա Արցախը Եվրոպական պետությունների միստի խմբի եւ այլն ամբողջ այդ վերահսկողությամբ կսկսի այն պրոցեսը, որի մասին հենց Արցախը բռնազավթելուց հետո առաջինը ասեց Ֆրանսիան, որ մենք ճանաչում ենք Արցախի այն սահմանները, որով Արցախը անկախություն է հայտարարել, այսինքն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարս, Շամյանի մարս, Գետաշենի, Մարտունաշենի, Կամո ազատ, այսինքն Գետաշենի ենթաշրջան, եւ գումարած Լաչինի միջանցքը լայնությունը մինչեւ 30 կիլոմետր։ Այս է Ֆրանսիայի առաջարկներ։ Իսկ ԱՄՆ-ն հենց այդ ժամանակ ավելի խորը այսպիսի որոշում անցկացրեց եւ ասեց, որ իսկ ով է ասում, որ Ռուսաստանի ստորագրած կամ կոմունիստական Ռուսաստանի ստորագրած փաստաթղթերը բոլորը օրինական են Հայաստանի հարցով։ Իսկ ով ասե, որ 1914 թվի սահմանով չպտի Հայաստանը լինի կամ 18 թվի սահմանով։ Այսինքն, այստեղ վիճելի հարց եւ ավելի ինտրիգ մտցնելու համար Ամերիկան ասեց, որ նույնիսկ ինքը համաձայն չի միայն Արցախի հանրապետության հռչակագրով հաստատված, այն որ կողքի շրջանները չեր ազատագրվել այդ շրջանների հետ։ Ահա սա փաստաթղթի իրական դեմքն է, որից ահա որ վախենում է Ալիևը, քանի որ նրանք Նիկոլին այդքան կաշառեցին, Պուտինին այդքան կաշառեցին, եվրոպական մի շարք ադրբեջանամետ գործիչներին կաշառեցին, արդյունքում մնաց այն, որ նրանք այդ իրենց ուրա Շուշին, մեր մայրաքաղաք է, Սադրութը կերանք է, Սարինք Լաչինն են կուտում, սա են կուտում, նա են կուտում, Ջերմուկն են կուտելու, Երևանն ամերը եւ այլն չի լինելու։ Իսկ այդ զոհերի համար պիտի Ալիևը պատասխան տայի ժողովրդին արդեն, որ ժողովուրդը արդեն հասկանում է, մարդկանց միջից դուրս է գալիս են հաղթանակի էյֆորիան եւ գալիս է դառը ճշմարտության ժամանակը։ Ինչպես ասում են հայկական ավանդական խոսակցականի մեջ, մեղրամիսը տևում է մի ամիս, մեղրի տակառից հելնում ընկնում են կեղտի տակառը, որ սկսվում է արդեն եսերի բախումը։ Նույնն էլ էստեղ է, իրենց մեղրամիսը տիրեց մոտ 2 տարի, եւ այդ մեղրամիսի 2 տարի լրանումա վերջից ելնելու են ընկնեն կեղտի տակառը, որի մեջ իրենք սարքել են, այդ ճաշը եփել են, այդ ճաշը ուտելու են ինքը Պուտինը Էրդողան։ Սա Արցախի ու Հայաստանի հարցով հիմնականում կատարվող դեպքերը։
Ես հիմա մի փոքր կանրադառնամ Հայաստանի արտաքին իրավիճակին ինչա կատարում, ես ասել եմ ու կասեմ միշտ, Հայաստանում անկախ նրանից, որ 4 ղեկավարն է ճշնամի են, այսպիսի ամբողջաշար ղեկավարություն երբևէ Հայաստանը չի ունեցել։ Մարդիկ, որոնք գնում են Եվրոպայի հետ խոսում են, բայց թռնում են դրա այդ մեկտեղ Ղազախստան, որ Պուտինի հետ, ինչ որ էլի Ալիևի հետ խոսեն։ Մարդիկ, որոնք հայերին զոհ են տալիս, հետո գնում են նորից նստում ձեռք սեղմելու։ Այս բոլոր պրոթուրքական եկած իշխանությունը բոլորը հատ-հատ, ինչպես միշտ ասել եմ ու պնդում եմ, ու բոլորը 32 տարվա իշխանության հարող բոլոր մարդիկ հատ-հատ ֆիզիկական պատասխան են տալու, եւ հոգեվոր, եւ ֆինանսական, եւ ֆիզիկական, ու ոչ միայն իրենք անհատ, այլ իրենց ընտանիքի բոլոր անդամները, բարեկամները, ընկերները, ում մտցրել են այդ ընդհանուր բյուջեի ու հայ ազգի հոգու մեջ ուտելու։ Նաև պատասխան են տալու բոլոր այդ լրատվական միջոցները, որոնք այսպես կովարկում են, բոլոր Ռուսաստանի հետևամտածները եւ այլն, բոլորը հերթով պատասխան են տալու։ Հիմա մի փոքր անցնենք ուկրաինական մասին, ինչա կատարվում այնտեղ։ Նախ ասեմ ձեզ, որ Ռուսաստանը կրակել է ընդհանուր 89 թե մոտավորապես այդքան հրթիռ, եւ ըստ որոշ տվյալների նա կրակել է իր 1 տարվա հիմնականում արտադրական կարողության հրթիռները 1 օր։ Ինչի հասա, ոչ մի բանի, բացի մարդկանց սպանելուց։ Բացի մարդկանց սպանելուց։ Եվ այսօր Պուտինը, որը հերթական շիզոֆրենիկությունն է անում, այսօր ասում է, որ մենք խփել ենք Ուկրաինային, որովհետև Լուկաշենկոն էր խնդրել։ Նրանք սպառնում էին Բելոռուսի տարածքային ամբողջականությանը։ Այսինքն, հասկանալով, որ բոլորը արդեն տպում են, որ կամուրջը պայթեցրել են ռուսական FSB-ի ու պաշտպանության նախարարության հակամարտության արդյունքում, իրենք չունեն ոչ մի ապացույց, ոչ մի բան, որ ուկրաինացիք են խփել, ստիպված գցում են արդեն Բելոռուսի վրա։ Ոնց ասում են, Բելոռուսի գրպանն են գցում։ Հա։ Հիմա այս ամբողջ ֆոնի վրա ինչա կատարվելու Ռուսաստանում, սա ավելի զայրացրեց արևմտյան երկրներին, որոնք սանկցիաների նոր փաթեթն են անում։ Ներողություն։ Եվ բացի բաց հայտարարում են, որ պատերազմը պիտի ավարտվի շատ շուտ, մինչև ձմեռ միմիայն Ուկրաինայի հաղթանակով։ Ուրիշ տարբերակ մենք չենք նախատեսում միմիայն Ուկրաինայի հաղթանակով։ Սա արդեն հնչում է որպես վերջնագրի վերջին մաս Պուտինի ու նրա իշխանությանը, նրա վեցանոցներին, թե Ռուսաստանում, թե Հայաստանում, թե մնացած տեղերում։ Ինձ ասել էին, խնդրել էին մարդիկ, որ մի երկու բառ ասեմ Դավիթ Գարեջի հուշահամալիրի մասին։ Հարգելիներս, Դավիթ Գարեջի հուշահամալիրում կնքվել է եւ թագադրվել է Թամարա Թակուրին։ Դավիթ Գարեջի հուշահամալիրը հին հայկական հուշահամալիր է, որը գտնվում է Գարդմանի մեջ, եւ այդ ժամանակ, որ Իվանես Զաքարեն էին Հայաստանի ղեկավարները եւ հայ վրացական ընդհանուր զորքերի իրամանատար, իսկ Թամարա Թակուրին չուներ ժառանգ եւ կտակել էր ամբողջ Իվանեին, այս վանքային համալիրը հոգևոր կենտրոն էր, բայց քանի որ գանձակը դարերի ընթացքում թուրքացվեցին, անցավ նրանց մեջ, իսկ խորթային միության ստեղծումից հետո, վերաձևումից հետո, ինչպես երեք ասացի, Զաքատլայի մարզը, այնպես էլ Դավիթ Գարեջի այդ վանքային համալիրը, որ վրացիների համար հանդիսանում է Սուրբ, այդ համալիրը անցավ Ադրբեջանի։ Անցավ Ադրբեջանի, որի համար վրացիները միշտ այսպես կոտրվում են, ինչի։ Նա գտնվում է մոտավորապես սահմանից վրացական 10-15 կիլոմետր խորության վրա, եւ ըստ վրացական ազգային պատմաբանների եւ ազգային կուսակցության անդամների, Դավիթ Գարեջի համալիրը լրիվ թալանվել է Ադրբեջանի կողմից, այնտեղի մասունքները տարվել են, չկա գոյություն չունի։ Արցախի պատերազմի ժամանակ Վրաստանին խոսք էին տվել ադրբեջանցիք, որ իրանք փակեն հայերի զենքը, ճանապարհները, չթույլ տան հայերը մտնեն, իրենք Դավիթ Գարեջին նվեր են տալու, բայց Դավիթ Գարեջի տեղը տվեցին նվեր 3 մատի կոմբինացիա վրացիներին, որը դեռ քիչ է վրացիների համար։ Իսկ վրացիները, լինելով միշտ 1000 երեսանի ազգ, 100 անգամ կրոն փոխելով, ես այս մասին խոսել եմ, վրացական բոլոր թակավորները մամեդականություն էին ընդունում եւ ունեին 2 անուն։ Եվ դրա համար վրացիները փորձելու են ամեն գնով այս խափված, քծված իրավիճակից ոչ թե հայերի խաթեր,
այլ որ իրենց քցեցին այդ պատերազմական իրավիճակում, դրա տակից դուրս գա, որը կբերի մի սամանային արճակատում, այսպես ասեմ։ Հիմա ուզում եմ խոսել միջին Ասիայի դեպքերի մասին, որտեղս կայս ավելի այսպես պատերազմական հոտ, որը ինչի են սա անում, որ Ռուսաստանի համար եւս մի գլխացավանք ճակատներ բացեն, քանի որ այնտեղ կա մի մարդ, որը Ռուսաստանի տակն է պարկած, ինչպես Ալիևն ու Էրդողանը, դա Իմոմալի Ռահմոնն է, Տաջիկստանի նախագահը։ Եվ այս ընդհանուր ֆոնի վրա Կիրգիզիան դտեսանք արդեն մերժում է ՀԱՊԿ-ի բոլոր առաջարկները, ՀԱՊԿ-ից ուզում է դուրս գալ, և նրա գործողությունները հիմա տեղափոխվում են դեպի իր խելքով, իրականում նա ուզում է իր խելքով բալանս պահել Թուրքիայի և Չինաստանի մեջ, մոռանալով, որ Չինաստանը հարևանն է և Չինաստանը առելի ներդրումներ ունի, իսկ Թուրքիան ոչինչ չունի։ Այսօր Ալիևը իրեն գովազդում է, թե մենք մեզ ներդրումներ ենք արել Կիրգիզիայում, ներդրումների քանակը ես նայեցի ապշելու ծիծաղելու բաներ, 3 սենյականոց բնակարան Բաքվի կենտրոնում, 12.5 միլիոն դոլարի ներդրումային ծրագիր է բերել, 12.5 միլիոնի հարկերիներս, 3 սենյականոց բնակարան Բաքվի էլիտ թաղամասում, 12.5 միլիոն։ Ուզում եմ ասել, որ այն ինչ ֆեյքերով ասում են թուրքական միություն, թուրքերի օգնություն, թուրք ազգերի օգնություն, սա լրի ֆեյք է։ Կներեք, հիվանդությունը ստեղ չի անցել։ Եվ այս ամբողջ ֆոնի վրա Կիրգիզները ընդհանրապես փորձում են Ռուսաստանից հեռանալ։ Ինչ են արել նրանք Ուզբեկստանի հետ, որպեսզի այդ մի ճակատի կռիվը վերացնեն։ Ուզբեկստանի հետ գաղտնի բանակցություն են վարել, այլ հարևանները գոնե այսպես են լինում, որ նրանք իրենց ջրամբարի 45 քառակուսի կիլոմետրը տալիս են օգտագործման Ուզբեկստանին, բայց համատեղության իրավունքով, իսկ 190 քառակուսի կիլոմետր Ուզբեկստանը հող տալիս է սամաններից Կիրգիզներին, որ Կիրգիզները դրանից գոհ լինեն։ Այսպես են լուծվում հարցերը։ Եթե որևէ բան ես ուզում, ուրեմն պիտի կարևորագույնը երկու անգամ ավել տաս, ոչ թե Ռուսի ու Թուրքի պես Էշնիկոլն են նստում, ասում, բա մեզ պետք է այդ սարի լիճը միշտ ցուրտ է եւ այլ այս տականկությունները։ Այսպես են հարցը լուծում։ Եթե դու ուզում ես, ասենք, ինչ որ Լաչինից կամ Հայաստանից ինչ որ դու ասում ես այս իշտեղը, պարտավոր ես 3-4 անգամ շատ տալ, որ համաձայնվի, դու ես քանը տուրտ ես որևէ մեկը քեզնից կասի, համաձայն չենք սահմանազատման, դու Նախիջևանը տուր մի հատ Լաչին վերցրա, օրինակ, կողքի ճանապարհն էլ համատեղ օգտագործման։ Բայց այդպես են ցանկացած աշխարհում ամեն հարցը որոշում, ոչ թե փորձելով սպանելով, որը հեսա եվրոպացի դիտորդները կգան, կտեսնենք էլ ինչեր եք փորձելու անել, ինչ եք կարելու անել, կրակելու եք եվրոպացի դիտորդի վրա, այս հերթով կերը։ Հիմա ուզում եմ ասեմ մեկ այլ լուր, որ այս պահի դրությամբ Մոլդովան է հայտարարել, որ ռուսական հրթիռները, որոնք կրակել են Ուկրաինայի տարածքի վրա, թռել են Մոլդովայի տարածքի վերևով, եւ նման շարունակման դեպքում Մոլդովան կբացի նրանից, որ կպաշտպանի իր օթային տարածքը եւ այլն, այլև կարող է գործողություններ կատարել Պրիդնեստրովիայի հանդեպ, ինչ արեցին ռուսները իրենց հիմարությամբ, հետո էլ ասում եք Պուտինը ռուսազգի պահապանն է։ Հիմա Պրիդնեստրովիեն 100%-ով կտրված է ընդհանուր Ռուսաստանից եւ մինիմումը 1500 կիլոմետր հեռու է։ Ընդամենը ապրում է այնտեղ 400,000 մարդ, որից կեսը հազիվ ռուս լինեն։ Այդ 150,000 մարդում ու մոտավորապես 2-3,000 զինվորի, ում հույսով եք թողնում այդտեղ։ Ինչ եք անելու, հրթիռակոծելու եք Քիշնյովը, է, ասենք մի քանատե հրթիր քցին, Պրիդնեստրովիայի ժողովրդին սպանեցին, վարեցին, մտցրեցին իրենց կազմը, հետո, ինչ եք շամ, դուրս է գալիս, որ դուք ռուս ազգին թնտանոթի միս եք համարում, այդ տարածքի ժողովրդին սպանելու եք, ինչա մի քանատ հրթիր ուղարկեք ու հպարտանաք, թե մենք պատասխան տվեցինք։ Այսպիսի մարազմատիկ, ծերունական, ֆաշիսմական քաղաքականությամբ երկիրը պարտավոր է կործանվել ժամ առաջ, ու կործանվելու է, կործանումը լինելու է միմիայն Մոսկվայում կապիտուլյացիան, միմիայն Ռուսաստանի 100%-անոց կապիտուլյացիայով։ Սա իրականությունն է, հարգելիներս։ Եվ ուզում եմ մի բան ավելացնեմ, որ ձեր այն առնում, թե Եվրոպան հակաօդային պաշտպանության միջոցներ չունի, դրա համար ոնց ուզում Ուկրաինային խփում են։ Այսինքն, տեսեք, այս մարդիկ, որ ուշադիր լսում եք, հատուկ նպաստում են, որ Ուկրաինայից խփվի Ռուսաստանի տարածքին, Ուկրաինային եվրոպացիք ավելի լավ զենք տան,
Տեսեք հիմա ամերիկան էլ է տվել հակաօդային պաշտպանության, երեք ասացի գերմանական իրիս հրթիռները, որոնք գերզ ժամանակակից հրթիռներն են, նույնիսկ Գերմանիան չունի, նրանց այն մոդելավորված տեսակն են տվել հենց վերջի արտադրության Ուկրաինային։ Հետո, մինչև ինչին եք սպասում, մինչև սպասում եք հրթիռը հասնի Մոսկվային։ Եվ բնականաբար Պուտինը ասացին Մոսկվայում չէ, նա փախել է Նիժնի Նովգորոդի մարզ, եւ ասացին, որ Մոսկվան թաքուն ճանապարհներով քաղաքացիական հակնված ռացիաները վրաները խփած 20-25000-ից ավել ռուսական Ռոսգվարդիայի զինվորներ են լցվել Մոսկվայի փողոցները, որ թույլ չտան հանկարծ հեղաշրջում լինի, որտեղ շատ գեներալներ եւ օլիգարխներ Պուտինին դեմ են։ Նույնիսկ օլիգարխներ կան, որ բացի բաց հայտարարում են, որ մենք դեմ ենք Պուտինին, հետ տվեք մեր յախտաներն ու տները, կտան բաչենտա։ 700 միլիոնանոց յախտա ես քշում, ոնց հետ տան Պուտինի բումաժնիկն ես, Մարտաշև կամ մյուսները կամ Ալիշեր Ռուսմանով ջհուդ եւ այլն, Ուզբեկի անունով ջհուդ կամ Բուխարայի ջհուդ, այսպես ասեմ։ Եվ նման այլ մարդիկ հազարներով, որ Forbes-ը բացում ես, նայում ես 80-90%-ը ջհուդ է։ Եվ այս ամբողջ ֆոնի վրա մի հոգի կրկին անգամ դուրս է գալիս պաշտպանելու Պուտինին եւ Տրամպին, դա Օրբանն է, Հունգարիայի ազգությամբ թուրք կրոնով հրեա ղեկավարը։ Եվ նա ասում է, որ աշխարհի փրկությունը կախված է Օրբանից, եւ մենք պետք է հարգենք, սիրենք եւ ընդունենք Պուտինին։ Ահա աշխարհում նոր ձևավորվող այս ընդհանուր համակարգի մեջ պարզ երևում է տականքների շարքը, որոնք բոլորը որպես հին հնադարյան աշխարհական սպանող եւ այլ միջոցներով մարդիկ նրանք պիտի վերանան։ Չմոռանանք, հիշեք, որ իբր թե Տրամպի աղջիկը լացելով գալիս ասում է Սիրիայում ինչ մեղք են, Ամերիկան 12 թե 14-ը հրթիռ ուղարկում, իբր տերորիստներին խփեց, բայց խփեց քաղաքներին, հիշում եք, չէ՞, տականքությունը։ Այս տականք մարդիկ փորձում են հրեական ճյուղի այս մարդիկ, որոնք ուզում են աշխարհը ամեն ձևով կործանեն, փորձում են իրենց վերջնական խաղը տալ, այսպեսի վիրավոր կենթանու ոնց որ Ռուսաստանը, բայց չի ստացվելու, աշխարհը հինել չի լինելու։ Մարդիկ, մենք բոլորս պետք է սովորենք նոր աշխարհակարգի, նոր ձևի։ Չի ապրի նա, ով չի կարող շուտ ընտելանալ նոր աշխարհակարգին։ Սա ելևս հինը չի լինելու, լինելու է նորը, կարող է լինի մի քիչ ավելի ագրեսիվ, կարող է լինի մի քիչ ավելի դաժան, բայց մարդկությունը տարբեր բաներ անց է։ Մենք պարտավոր ենք որպես ամենաշուտ փոփոխումը ընկալող ազգ արագ ենթարկվենք մարտահրավերներին։ Եթե պետք է նոր աշխարհով ապրել, պիտի ապրենք նոր աշխարհով։ Իսկ ովքեր փորձելու են ապրեն հնով, կոռուպցիայով, հանցագործություններով, ԿԳԲ-ի նոմենկլատուրային աշխատող լինելով, տարբեր մեթոդիչկաներով ԿԳԲ-ի մարդկանց խաբելու ձևով, սա չի անցնելու, սա վերջանում է, որտեղ ցանկացած դեպքում, երբ որ սկսում են հին մեթոդներով մարդկանց նորից փորձել խաբել, հնացած մեթոդներով, չընդունելով նոր մեթոդները, աշխարհը նրանց չի ընդունում, նրանց որպես բակտերիա խմում են հակաբակտերիալ դեր, եւ այդ բակտերիա մեռնում է։ Այ հիմա նույնն էլ մեռնելու է Պուտինի կարեբեշնիկների համակարգը, որպես էժան հնացած բակտերիաներ, որոնք հիմա կան շատ հոյակապ դեղեր, որոնք ազդում են եւ նրանց վերացնում են։ Ահա այժմին այսքանն է ուզում ձեզ ասել, հարգելիներս։ Ուզում եմ ասել, որ միայն մի հանգստացեք, որ վերջ եվրոպացիք եկան, մենք գնանք էլի ռեստորաններում տժալու։ Ախր այս ամբողջից կախված է մեր հայրենիքը, ոնց եք դուք դրսևորելու, ոնց եք ընդհանուր պայելու, ինչ մարտահրավեր եք ցույց տալու, իրոք դուք ցանկանում եք երկիրը անկախ ապրի, թե ուզում եք լինի ինչ-որ ռուսական հետամնաց պրովինցիա, սա կախված է ձեր պահվածքից։ Չպիտի այսպես հանգստանալ ու ասել՝ վերջ, Եվրոպան եկավ, թող եվրոպացին կանգնի։ Կյանքում հիշեք, ոչ մի ֆրանսիացի մայր չի թողնելու իր զինվորը մահանա հայի համար։ Սա միշտ հիշեք։ Դրա համար պիտի կարողանաք առաջինը հայ մնալ, առաջինը ցույց տալ, որ դուք իրոք հայ եք, հետագայում նոր քեզ հարգելով կատարեն այլ որոշումներ, այլ բաներ հայաստանի համար։ Մաղթում եմ ձեզ խաղաղ գիշեր, մեր սահմաններին թող տղաները խաղաղ ծառայեն, Աստված հայաստանի հետ, եւ ամեն ինչ հերթով գալու է իր տեղը։ Ամեն ինչ ես ասել եմ ու կրկնում եմ, Ադրբեջանի խառվածությունը ցույց է տալիս, որ ինքը զիջումներ է անելու ու մեծ հակառակ դեպքում կներեք, հակառակ դեպքում նա պիտի հիմա ցնցար
vor etiel în mezameni și talisem, voște histeric ce gata cum ne ranei, Azerbaijana tășgohe, țezanit, Europa este tășgoeng, sranit tășgoeng, nranit tășgoeng. Ascanalia. Stai sunteți.